Armenia TV-ն եւ PM Publishing House-ը ներկայացնում են Նանե հերուստահանդեսը։ Ծրագրի գործընկերն է Jazzve սրճարանների ցանցը։ Երջանկությունն այս զգացողությունն է, երբ առավոտյան ուրախությամբ շտապում ես աշխատանքի, իսկ երեկոյան ուրախությամբ վերադառնում տուն։ Երջանկությունը նաև աշխատանքային դժվար շփաթից հետո հանգստյան օրերը վայելելը։ Եթերում Նանեն է, ողջույն։ Դիտեք այսօր Նանեի եթերում։ Աղցան ջրի մուրով եւ ընկույզով։ Ականջների թերությունների ոչ վիրահատական շտկում։ Որն է վիտամին D-ի դերը մեր օրգանիզմում։ Կարինե Խոդիկյանը դրամատուրգիայի, հավերժական թեմաների եւ կանացի արժեքների մասին։ Ասում են դեպի տղամարդու սիրտը տանող ճանապարհն անցնում է ստամոքսով։ Նույն ճշմարտությունը կիրառելի է նաև կանանց համար։ Այսօր մեզ մոտ IRS Նորաբաց ռեստորանի շեֆ խոհարար Հայկ Մանուկյանն է։ Տեսնենք ինչ բաղադրատոմսը մեզ համար պատրաստել։ Ողջույն Հայկ։ Ողջույն։ Ինչ եք այսօր պատրաստելու։ Այսօր պատրաստելու ենք Չինաստան աղցանը բիվարով եւ ռիկոտայով։ Եկեք սկսենք։ Մեզ պետք է լիմոն, ռիկոտա, բիբար, ջրի մուր, կարիանդր, ձետ, պոպոկ եւ սխտոր։ Սկսենք։ Վերցնում ենք ռիկոտան։ Իհարկե այս աղցանով հնարավոր չէ հագենալ։ Իսկ մեր գեղեցիկ սեռի ներկայացուցիչները, ովքեր հետևում են իրենց կազմվածքին, կարող են ուղակի սա ուտել։ Իսկ ջրի մուրը որտեղից կարող են ձեռք բերել մեր հեռուստադիտողները։ IRS ռեստորանում ստանում ենք, բայց կան սուպերմարկետներ, որտեղ որ վաճառում են։ Արդեն պատրաստի վիճակում։ Անկույզը տրորեցինք, ուղում ենք սխտորով, ձեթով ու կարիանդը։ Հայկ, IRS ենթադրում են Buenos Aires։ Այո, IRS բառը նշանակում է օդ, շունչ։ Այսինքն մեր Երևանի նոր շունչ է հաղորդում ձեր հետաքրքիր կերակրատեսակներով։ Իսկ այս աղցանը հաճախ են ձեզ մոտ պատվիրում։ Այո, հաճախ են պատվիրում, շատ համեղ աղցան է, խորհուրդ կտամ, գաք, փորձեք։ Ես հիմա էլ կփորձեմ, հետո էլ կգամ ձեզ մոտ կփորձեմ։ Իսկ եղել է երբևիցե քո մասնագիտական պրակտիկայում, երբ որևիցե ճաշատեսակ շատ հավանել են եւ կանչել են շնորհակալություն հայտնել։ Այո, եղել է այդպիսի դեպք, որ շատ համեղ թաթար բորակի էինք պատրաստել, հաճախորդը հասել էր, թե խմորը ինչպես ենք սարքում։ Այդ դեպքն ա եղել։ Որքան հիշում եմ, անցյալ անգամ ասացիք թաթար բորակի ձկով։ Այո, իշխանով։ Ահա։ Օկեյ, քիչ մաս առնում ենք ռիկոտային։ Եվ համոզված եմ, որ կիսվել եք բաղադրատոմսով։ Ամբողջ։ Կարծում եմ մյուս անգամ դուք մեզ մոտ պետք է պատրաստեք թաթար բորակի ձկով։ Պատրաստենք։ Իսկ տանը երբեք է պատրաստում ես ընտանիքի անդամների համար։ Ոչ, չէ։ Ոչ։ Ինչու՞։ Մայրիկի հոգսը չես ցանկանում թեթևացնել։ Ուղղակի այդ ժամանակը չի ունեմ, որ պատրաստեմ։ Իսկ օրինակ առաջին փորձը քո ում արչև է եղել։ Առաջին անգամ պատրաստել եմ կնոջս համար։ Եվ ի՞նչ հավանություն է տվել։ Ասել է շատ համեղ է, ամեն օր պատրաստի, խնդրում եմ։ Ահա, լցոնում ենք։ Իսկ քո կարծիքով դու ես ավելի համեղ պատրաստում, թե կինը։ Պրովոկացիոն հարց եմ տալիս։ Ինձ թվում է կինը։
վերջացրեց բոլոր լեկցիաները։ Ահա, պատրաստ է։ Վերցնում ենք կապսեն։ Ջրիմուրը։ Ջրիմուրը։ Հայկիս գծի այս աղցանից, էլ ինչ էկզոտիկ աղցաններ են պատվիրում ձեր ռեստորանում։ Մեզ մոտ շատ պատվիրում են Կաբո Վերդե աղցանը, որը պատրաստվում է հավի մսով, սպանախով, անանասով և մանանեխի սոուսով։ Շատ հետաքրքիր է։ Կտրատում ենք պղպեղը լցոնած։ Ապագա ծրագրերի մեջ կա ժամանակ առ ժամանակ փոփոխել ճաշացանկը։ Ունենք շեֆ խոհարարի կողմից պատրաստվող ուտեստ, ամեն օր դա փոփոխվում է։ Այսինքն օրվա ճաշացանկը։ Օրվա, այո։ Ավարտում ենք, կարծես։ Այո։ Մեր աղցանը պատրաստ է։ Պատրաստ է։ Շնորհակալություն, Հայկ, այս էկզոտիկ աղցանը մեզ համար պատրաստելու, իսկ մեր սիրելի հեռուստադիտողները կարող են դիտել Բաղադրատոմսը հեռուստաէկրաններին և պատրաստել այս էկզոտիկ աղցանը, իսկ ցանկության դեպքում այցելել Այրես ռեստորան։ Աղցան ջրիմուրով և ընկույզով 100 գրամ ջրիմուր, 1 պղպեղ, 70 գրամ կաթնաշոր, 1/2 կիտրոն, 10 գրամ ընկույզ։ Դեմքի հետ կապված էսթետիկական խնդիրները կարող են իհայտ գալ դեռ վաղ հասակից։ Էսթետիկ բժշկությունն առաջարկում է նման խնդիրների շտկման նոր ուղիներ։ Եթե նախկինում այս խնդիրը լուծվում էր միայն վիրաբուժական ճանապարհով, ապա այժմ կա ականջների էսթետիկական տեսքը շտկելու ավելի քիչ տրավմատիկ մեթոդ։ Իմ զրուցակիցը Ջոն Ռիկ կենտրոնի տնորեն, էսթետիկ բժշկության առաջատար մասնագետ Արգինե Դավթյանը։ Մենք արդեն գտնվում ենք Ջոն Ռիկ կենտրոնում և զրուցելու ենք ապտոսթելերով ոչ վիրահատական օտոպլաստիկայից։ Ողջույն, Արգինե։ Ողջույն։ Ես տեսնում եմ նախապատրաստական աշխատանքներ են տեղի ունենում։ Այո։ Որքան հասկացա, ականջների խնդիր ունի աղջնակը։ Մենք ունենք մի փոքր ականջների խնդիր, այո։ Եվ ուզում ենք այսօր ապտոսթելերի միջոցով ոչ վիրահատական ճանապարհով շտկենք, որը պրոցեդուրայից հետո կունենա բնականաբար այսպիսի տեսք, շատ ավելի գեղեցիկ և չափսերով ավելի փոքր։ Ականջների լոշտակության հետ կապված խնդիրը հուզում է ոչ միայն աղջիկներին կանած, այլ նաև փոքրիկների, ծնողներին, ովքեր ունեն այդ խնդիրը։ Հետաքրքիր է, որ տարիքից կարելի է դիմել օտոպլաստիկային։ Ապտոսթելերով ուրեմն ականջների շտկում կարելի է իրականացնել 8 տարեկան և բարձր երեխաներին, և ես արդեն բազում հաճախորդներ ունենք, երեխաներ, ովքեր 8-9-10 տարեկան, արվել է պրոցեդուրան, իրականացվում է 8 տարեկանից բարձր։ Ինձ հետաքրքիր է, երբ ծնողները բերում են երեխաներին, երեխան ինքն է ցանկանում գալ, այսինքն դա երեխայի ներքին կոմպլեքսների հետևանքով են հայտնվում ձեր կաբինետում, այսպես ասած, թե ծնողը որոշում է և իր բարդությունն է դա, ուզում է, որ իր երեխայի մոտ ոչ մի թերություն տեղի չունենա։ Գիտեք, մեծ մասամբ դեպքերում դա երեխայի ցանկությունն է, որովհետև այսօր 8 տարեկան, 9 տարեկան, 10 տարեկան աղջիկները արդեն երեխաները բավականին հասուն են և իրենց արտակինը իրենց հուզում է արդեն։ Հիմնականում երեխաների ցանկությամբ։ Արգինե, իսկ ինչ է առհասարակ նշանակում ոչ վիրահատական օտոպլաստիկա։ Ոչ վիրահատական, այսինքն մենք վիրահատական միջամտություն չենք իրականացնում, մենք չենք կտրելու հյուսվածքային աճարային հեռացում, աճար չենք հեռացնելու և ոչ մի կար չի դրվելու, որից հետո հետ վիրահատական երկարատև վերականգնման այդ խնամքը մենք մեզ դրա կարիքը չենք ունենալու։ Ոչ վիրահատական, այսինքն ապտոսթելերի միջոցով, ահա ապտոսթելերն են, որոնք բնականաբար հերմետիկ փակ ստերիլ թելեր են, կատարվում է մեկ հաճախորդի համար նախատեսված, ուրեմն տուփի մեջ գտնվող թելն է իր ասեղով, միջամտությունը կատարվում է, եթե նույնիսկ թելը ավելանում, ապա այն դեն է գցվում, այսինքն սա զուտ մեկ անգամի օգտագործելու մեկ հաճախորդի համար է նախատեսված։ Ոչ ներծծվող թելեր են, նրանք մնում են մինչև կյանքի վերջ, և հատուկ, ուրեմն
որպես ընկերության կողմից նախատեսված այդ մեթոդի միջոցով իրականացվում է, մենք ականջի հետևի կողմից, ուրեմն թելի եւ ասեղի միջոցով կատարում ենք 2 կամ 3 պիտլյաների, ուրեմն դրվում է աճառների վրա, կապվում է մեր ուզած չափսով եւ ականջը այսպիսի տեսք է ունենում, որը մշտական է։ Ամբողջ կյանքի ընթացքում թելը չի ներծծվելու եւ եթե հաճախորդը իր կյանքի ընթացքում թելը չի վնասում, չի կտրվում, հատուկ չեն բացում թելը գտնում, կտրում կամ ինչ-որ մի տրավմաների միջոցով թելը չի կտրվում, ապա էֆեկտը մնում է մինչև կյանքի վերջը։ Իսկ չի կարելի այս գործընթացը իրականացնել սովորական վիրահատական թելերով, ինչով է առավել, որն է առավելությունը այս թելերի։ Ճիշտն ասած, ես փորձել եմ, որովհետև ապտս թելերը բավականին թանկ արժեք ունեն, իսկ վիրահատական թելերը շատ ավելի մատչելի են, հենց թելերի թանկ արժեքն է, որ պայմանավորում է օտոպլաստիկան ոչ վիրահատական նման արժեք, բայց ցավոք սրտի չի ստացվել, որովհետև կան այնտեղ նյուանսներ, վիրահատական ասեղը երկու կողմանի սուրճ է եւ այդ պարագայում մենք պետք է ստիպված վիրահատական միջամտություն արվի, այսինքն կտրվի հյուսվածքը, որպեսզի թելը կարողանանք անցկացնել։ Եթե վիրահատությունից հետո սովորական վիրահատության մասին է խոսքը, վերականգնողական գործընթացը շրջանը բավականին երկար է տևում։ Որքան է տևում ապտոս թելերով այս միջամտությունից հետո վերականգնողական շրջանը։ Հետ վիրահատական ապտոս միջամտությունից հետո, բնականաբար ոչ վիրահատական օտոպլաստիկայից հետո, մենք դնում ենք փոքրիկ, ուրեմն, ֆիքսող վիրակապ, որը երկրորդ, երրորդ օրը արդեն հանում ենք, եւ բացարձակապես հետ վիրահատական վերականգնման շրջան ասվածը այս պարագայում մի փոքր ճիշտ չէ, որովհետեւ մենք ունենում ենք միայն թեթև ցավ, երբ կպնում ենք ականջին։ Սա վիրահատությունից խիստ վերվում է, համարյա թե հետ վիրահատական վերականգնման շրջան չի պահանջվում 2-3 օր։ Կարծում եմ աղջիկներին կհետաքրքրի հարցը, թե արդյոք սպի էր մնում են թե ոչ։ Բացարձակապես ոչ մի սպի չի մնում, որովհետև մենք համարյա թե առանց կտրվածք ենք աշխատում։ Ասեղը թելով մտնում է, ասեղի անցքն է, որը որ հետագան վերականգնվում է մի քանի օրվա ընթացքում եւ ոչ մի հետք չի մնում։ Հետաքրքիր է, եթե աղջնակը ունի շատ կարճ սանրվածք, ինչպես օրինակ ձեր հաճախորդն է տվյալ դեպքում, թելերը երևում են թե ոչ։ Ոչ, բացարձակապես թելերը չեն երևում։ Թելերը դրվում է հատուկ աճարի վրա, մաշկի տակից այն չի թափանցում, նորմալ, ուրեմն, պրոցեդուրայից հետո բնականաբար ոչ մի թել չպիտի երևա եւ նույնիսկ կարծանրվածքը եւ առհասարակ ոչ մի հատվածից, ականջի ոչ հետևից, ոչ դիմացից ոչինչ չի երևալու եւ չպիտի երևա։ Եղել են դեպքեր իմ կոլեգաների, ուրեմն, փորձում, որ թելը դրվել է մի փոքր մակերեսային եւ մի որոշ ժամանակից հետո այսպես կապույտ գույնի մաշկիտակից թափանցել են։ Թելը հեռացվել է հատուկ իր գործիքի միջոցով եւ դրվել է նոր թել։ Բացարձակապես ոչինչ չպիտի երևա եւ չպիտի շոշափվի։ Գիտեմ, որ դու արդեն կես տարուց ավել է իրականացնում ես այս գործընթացը։ Ինչ զգացողություններ են ունենում այն մարդիկ, ովքեր դիմում են այս միջամտության։ Հետաքրքիր միջամտություն է եւ ես նույնիսկ մեկ անգամ ունեցել եմ մի հաճախորդ, որը եկել էր ապտս ոչ վիրահատական օտոպլաստիկայի ակնկալիքով, որ ինքը պրոցեդուրայից հետո գնալու է տուն եւ ամուսնուն անելու է մեծ ակնկալ։ Հենց այդ օրը։ Շատ գեղեցիկ եւ շատ հեշտ պրոցեդուրա է իրականում։ Ոչ վիրահատական օտոպլաստիկան համեմատաբար նոր մեթոդ է, հա, էսթետիկ բժշկության մեջ։ Որտեղից եկավ այս մեթոդը։ Իրականում ապտոս միջամտությունները, դրանք ապտոս բրենդը, դա պատկանում է վրացի պլաստիկ վիրաբույժ Մարլեն Սուլամանիցեին, բավականին երկար տարիներ է, ինչ նա, ուրեմն, հայտնագործում է նորանոր մեթոդներ եւ բնականաբար պատենտավորում եւ երկար տարիներ փորձաշրջան է անցել։ Ես վերապատրաստվել եմ հենց իր մոտ եւ Սուլամանիցեին նա ինսովորացրել այս մեթոդը իրականացնել։ Բավականին երկար տարիներ նա փորձաշրջան է բնականաբար անցել եւ ահա վերջերս մեզ արվեց առաջին կուրսը եւ մենք վերապատրաստվեցինք ապտս թելերի միջոցով օտոպլաստիկայի եւ ռինոպլաստիկայի միջամտությունը, որը կարծում եմ, որ բավականին մեծ արձագանք եւ բավականին լուրջ մոտեցում կունենա պլաստիկ վիրաբույժների կողմից նաեւ։ Իսկ ցավազրկելու մասին, այսինքն նախքան գործընթացը տեղի ունենալը, պետք է ցավազրկել։ Այո, մենք հիմա պետք է սկսենք արդեն պրոցեդուրան, այսինքն առաջնային etapը դա ցավազրկումն է։ Ցավազրկվում է զուտ տեղային, այսինքն այն հատվածը, որտեղ մենք պետք է միջամտություն կատարենք, 1-2 ինյեկցիոն ներարկման միջոցով ցավազրկվում է ականջի շրջանը, բացարձակապես ոչ մի ցավային զգացողություններ չի ունենում։ Ես այն նույն զգացողությունն էլ, նույն պրոցեսն էլ ձեզ եմ մաղթում, թող ուրախ անցնի այս վիրահատությունը փոքրիկ, ես ձեզ չխանգարեմ, հաջողություն եմ մաղթում։ Շնորհակալ եմ։ Thank you.
Առողջական խնդիրները կարող են իհայտ գալ բոլորովին անսպասելի ցանկացած տարիքում։ Խնդիրները հաղթահարելի են, եթե կան պրոֆեսիոնալ մասնագետներ եւ ներքին ռեսուրսներ, համբերություն, հավատ եւ լավատեսություն։ Վիտամին D-ն հաճախ անվանում են արևի վիտամին։ Այն կարևոր դեր է խաղում մեր օրգանիզմի առողջ կենսագործունեության համար։ Որն է այդ վիտամինի դերը մեր օրգանիզմում։ Ինչ խնդիրներ կարող են իհայտ գալ դրա պակասից։ Այսօր կիմանանք Էկոսենս ախտորոշիչ կենտրոնի մանկաբարձ գինեկոլոգ Ռուսուդան Վարդանյանից։ Ողջույն Ռուսուդան Սերգեյևնա։ Բարև ձեզ, Նանե ջան։ Վիտամին D-ի կարևորության մասին խոսվում է մշտապես։ Որն է այս վիտամինի դերը մեր օրգանիզմում։ Կուզենամ ասեմ, որ վերջին տարիներին վիտամին D-ի մասին շատ ավելի հաճախ ենք խոսում եւ նրա կարևորությունը աճել է, քանի որ մինչ այժմ ավելի շատ եւ հիմնականում մենք խոսում ենք իրեն դասական նշանակության մասին, դասական դերի մասին, որը նա հանդիսանում է ոսկրային համակարգի կանոնակարգող վիտամիններից մեկը։ Եվ իր հիմնական դերը նրանումն է, որ ուրեմն ապահովի կալցիումի, ֆոսֆորի փոխանակությունը օրգանիզմում, օստեոբլաստների, օստեոկլաստների ուրեմն հավասարակշռությունը օրգանիզմում։ Մի խոսքով մենք իրեն դիտում ենք եւ մենք իրեն գնահատում ենք որպես ոսկրային համակարգի հիմնական բաղադրիչներից մեկը։ Սակայն տարիների ընթացքում պարզվեց, որ վիտամին D-ն իրեն դասական դերից բացի նաև ունի այլ դեր օրգանիզմում։ Իր դերը օրգանիզմում չի սահմանավակվում միայն իր կլասիկ էֆեկտներով, կլասիկ ազդեցությամբ։ Այդ իսկ պատճառով է, որ մեր մոտ վերջերս շատ ավելի հաճախ ենք խոսում եւ շատ ավելի մեծ նշանակություն ենք տալիս այդ վիտամինին։ Նախ եւ առաջ այսօր մենք խոսում ենք ոչ թե դասական վիտամինի մասին, այլ D հորմոնի մասին։ Ինչու է նա տարբերում այլ վիտամիններից։ Նախ եւ առաջ այլ վիտամինների համար չկան ռեցեպտորներ օրգան համակարգերում, իսկ այսօր D վիտամինի նկատմամբ հայտնաբերված են ռեցեպտորներ, եթե կանացի համակարգի մասին ենք ասում, եւ ծվարաններում, եւ արգանդիլորզաթաղանթում որպես օրինակ, ինչպես նաեւ տղամարդկանց սեռական բջիջներում նույնպես կան ռեցեպտորներ վիտամին D-ի նկատմամբ, եւ սրտանոթային համակարգում, եւ իմունային համակարգում։ Մի խոսքով, այսօր մենք խոսում ենք իրեն համակարգային որպես միավոր դանակ։ Երկրորդը, բոլոր վիտամինները իրենք հանդիսանում են կոֆերմենտ բիոքիմիական ռեակցիաների, նա կոֆերմենտ չի հանդիսանում, եւ երրորդը, ինչի նա չի համարվում այսօր դասական վիտամին, որովհետեւ նա որպես այդպիսին, որպես առանձին նյութ, նա օրգանիզմում բիոլոգիապես ակտիվ չի, եւ նա ակտիվանումը միայն երբ որ տեղի ունենում որոշակի փոփոխություններ օրգանիզմում, եւ երկու տիպի ռեակցիաների շնորհիվ նա դառնում է արդեն ակտիվ D3 հորմոն։ Այդ իսկ պատճառով մենք այսօր խոսում ենք հենց այդ ստերոիդային D3 հորմոնի մասին։ Վիտամին D-ն հաճախ անվանում են արևի վիտամին, բայց մյուս կողմից էլ մասնագետները անընդհատ խոսում են արևի չարաշահման պոտենցիալ վտանգների մասին։ Որն է արևի այն օպտիմալ չափաբաժինը, որով կապահովենք մեր օրգանիզմը վիտամին D-ի բավարար քանակությամբ։ Հենց այդ դրա մասին էլ ես ուզում եի խոսել։ Այո, մեկ այլ անվանում այդ վիտամինի դա արևի վիտամին է։ Այն բոլոր խնդիրները, որոնք մեր մոտ մեր օրգանիզմում այսօր առաջանում են վիտամին D-ի պակասի պատճառով, հենց կապված են դրա հետ, արևի հետ։ Որովհետև տեսեք, վերջին մի քանի դարի ընթացքում մարդկությունը նա փոխել է իր ապրելավոճը։ Եվ եթե մենք խոսենք, ասենք, որպես օրինակ 18-րդ դարի մասին, ապա ինչ էր։ Մեծամասամբ դա մենք չունենք արդյունաբերություն, բայց ունենք գյուղատնտեսություն, եւ մեծ մասամբ մարդիկ իրենք աշխատում էին դաշտում, մարմնի որոշակի մաս գտնվում էր արևի ճարագայթների ներքո։ Հաջորդը, մեր սնունդը, որը այդ 2-3 դար առաջ սնունդը, որը ստանում էր մարդը, նա արևի նույնպես ճարագայթների ներքո էր աճում, եւ այն բնական ոչ ակտիվ վիտամին D2-ի տարբերակով նույնպես ընդունվում էր օրգանիզմի կողմից։ Հաջորդը, որը ուզում եմ անպայման ասել, որ նույն կենդանական աշխարհի մասին ենք ասում, նույնպես նրանք աճում էին արևի տակ, եւ ասենք թե եթե կիրառվում էր
Miz apa, na nunpes arvitak achazer. Inch uneng meng aisor, mets masam, mer mot artunaberutyun, tsaner artunaberutyun, yev meng art aisor uremen gyughatntesutyunits mi kich hetenk kangne, yev metsamasam martik aprumen khakaknerum, i tarberutyun 2.5-3 dar arach yev vor aprumein gyugherum, mets masam. Hajort etap vor ne ait vitamini het kapvats, tvume te meng khosk gnume inch vor popokhutyunneri masin, evolyutsion popokhutyunneri masin, urbanizatsiayi masin, bats ais kam ayn kep nranq iharke anadarmun yev organizmi vra. Aisor mer marmina 90% chapov praktikoren tsatskvats a, meng stanum ek shat kich arev. Aisinkan arevi ayn dreakan astetutyuna meng nranits zertsenk mnum aisor. Khosenk mer amarayin hangsti masin, bolores npatak enk հետապնդում ամառային հանգիստը ցանկալի անցկացնել ծովում, այո, բայց գնալով ծով եւ ոչ միայն ամառային հանգստի մասին է խոսքը, այլ նաեւ մեր առօրյայի մասին, մեր բոլոր կոսմետիկ միջոցները մենք միշտ ընտրում ենք այնպես, որ նրանք լինեն արևից պաշտպանիչ էֆեկտներ էլ նույնպես ունենան։ Իսկ եթե խոսենք օպտիմալի մասին, ապա օրվա ընթացքում մինչև 15-20 րոպե առնվազն ամեն օր պարտադիր մարդը պետք է գտնվի արևի տակ։ Դա գոնե այն մինիմալն է, որը մեզ կարող է ապահովել գոնե այդ անչափաբաժինը, որը կնպաստի վիտամին D-ի արտադրությանը։ Իսկ այլ կերպ ինչպես կարող է օրգանիզմը ստանալ այս վիտամինը։ Ինչպես ասացի, վիտամին D-ն ինքը եւ որպես առանձին նյութ ինքը բիոլոգիապես ակտիվ չէ, մինչեւ երկաստիճան ռեակցիաներ չեն տեղի ունենում օրգանիզմում, մեկը լյարդում, մեկը արդեն երիկամներում, որը բերում են արդեն D3 հորմոնի առաջացմանը։ Հիմնականում մենք D2 ուրեմն էրգոկալցիֆերոլը մենք ստանում ենք ուրեմն բուսական աղբյուրներից, դա կլինի որպես օրինակ բրոկոլին, այլ ծաղկակաղամբը, այլ կաղամբի տեսակները, կանաչեղենը, D3-ը խոլ է կալցիֆերոլը, մեր մոտ ինքը առաջանում է մաշկում, հա, եւ առաջանում է արևի ճառագայթների ներքո, նաեւ մենք ստանում ենք կենդանական սնունդի, կենդանական աղբյուր ունեցող սնունդից, այսինքն դա կլինի ձուկը, դա կլինի պանիրը, կաթնեղը, նրանք բոլորը հարուստ են վիտամին D-ով, բայց ինչպես ասացի, նրանք ակտիվ ձևերը չեն վիտամինի եւ միայն արդեն այդ երկաստիճան ուրեմն փոփոխությունների հետևանքով նա դառնում է արդեն ակտիվ։ Եվ նույնպես այդ դրա մասին կուզենայի խոսել, որ նախկին սովետական միությունում վիտամին D-ի պակասի պրոֆիլակտիկա աշխատանքներ էր արվում եւ մանկուց երեխաները ստանում էին ձկան յուղ եւ շատերը հերոստատիտոնից հիշեն ոնց էին իրանք փախնում այդ ձկան յուղի հանգտել, երբ որ տատիկները գթալներով այսպես ստիպում էին, որ երեխաները օգտագործեին, եւ կա որոշակի աշխատանքներ, որոնք ցույց են տալի, որ այդ ժամանակաշրջանում մեծացած սերունդը ինքը այդ վիտամին D-ի պակասի հետ ավելի քիչ է առնչվել հասունացման ընթացքում, ի տարբերություն այն ուրեմն այն սերունդերի, որոնք արդեն վիտամին D ստանում են ինքնըստինքյան, այսինքն որ արդեն այդ պրոֆիլակտիկ աշխատանքները պոլիկլինիկաների եւ այլ առաջնային ուղակի հիմնարկների մակարդակում չեն արվում, եւ եթե չեմ սխալվում, սովետական միությունում դա համարվում էր այդ պրոֆիլակտիկ աշխատանքը, դա հիմնական մանկական պոլիկլինիկաների հիմնական գործունեություններից մեկն էր։ Իսկ ինչպես է որոշվում վիտամին D-ի բավարար քանակությունը հղիների մոտ։ Եվ հղիների, եւ հոճ հղիների մոտ, եւ կանանց մոտ, եւ տղամարդկանց մոտ վիտամին D-ի որոշումը կատարվում է մեկ եղանակով։ Ինչպես ասացի, մեր մոտ վիտամին D-ն առանձին ինքը բիոլոգիապես ոչ ակտիվ է, եւ երկաստիճան ռեակցիաների, հիդրոքսիլացման ռեակցիաների շնորհիվ նա դառնում է լյարդում, դա առաջի էտապն է, եւ երկրորդ էտապը, որը տեղի ունենում երիկամներում, դառնում է ակտիվ ձևը։ Հիմա տեսեք, այդ ակտիվ ձևի որոշումը նա ախտորոշիչ նշանակություն այդքան չունի, եւ բոլոր ուղեցույցները նրանք խորհուրդ են տալիս այդ առաջի աստիճանի հիդրոքսիլացման ռեակցիայի նյութը որոշել, այն նա հենց ցույց է տալիս մեր մոտ բավարար քանակությամբ վիտամին D-ն, թե ինքը պակաս է, ասենք թե մեր մոտ
որքանով է պակաս եւ ունենք մենք դեֆիցիտ, թե ունենք անբավարար քանակություն։ Այսինքն այդ լարթում առաջացող մետաբոլիտի միջոցով մենք որոշում ենք բոլոր մարդկանց մոտ կարող ենք որոշել վիտամին D-ի հագեցվածության մակարդակը։ Շնորհակալ եմ Ռուսուդան Սերգեյևնա հետաքրքիր զրույցի համար, իսկ մեր ապագա մայրիկներին մաղթում եմ առողջ բալիկներ։ Միանում եմ ձեր մաղթանքներին, ուզենամ ավելացնել երկու խոսք։ Մենք ապրում ենք երկիր մոլորակում, արևային համակարգում, և ես խորհուրդ եմ տալի, որքան էլ զբաղված չլինեն և ապագա մայրիկները, և ընդհանրապես մեր բոլոր հեռուստադիտողները հնարավորինս շատ գտնվեն արևի աճառագայթների ներքո, քանի որ մեր կյանքը պայմանավորված է հենց այդ աստղի գործունեությամբ։ Ֆրանսիացի նովելիստ Գի դե Մոպասանի գրողը կարող է անել միայն մեկ բան. ազնվորեն հետևել կյանքի ճշմարտությանը և տաղանդավոր կերպով ներկայացնել այն։ Այսօր Նանեի տաղավարում բազմաթիվ պիեսների հեղինակ և հմայիչ կին Կարինե Խոդիկյանն է։ Ողջույն տիկին Խոդիկյան։ Բարև ձեզ, և ես ուրախ եմ և այս հանդիպման համար, և կարծում եմ, որ զրույցը ձեզ հետ համենայն դեպս ինձ համար հետաքրքիր կլինի։ Բնականաբար ձեր ձեռքի տակով անցել են բազում ստեղծագործություններ։ Ըստ ձեզ, գրական ո՞ր ստեղծագործությունը կարելի է համարել հաջողված։ Գիտեք, մի հետաքրքիր զգացողություն կա, ես խոսում եմ իմ օրինակով, բնականաբար, չեմ ուզում ընդհանրացնել։ Սկսում ես կարդալ, լինում է երկրորդ, երրորդ տողից հետո հասկանում ես, որ պոկվել չես կարող, լինի դա երեք էջանոց փոքրիկ պատմված, թե հաստափոր գործ, վիպակ կամ վեր։ Այսինքն առաջին պահը, ինչպես օրինակ առաջին հանդիպումը, առաջին հայացքները, առաջին սերը, չէ՞, կա այդպիսի մի բան։ Հիմա կարող է գրականագետները ավելի լրջանան, ասեն, բա առաջ ես գնում, բայց կա մի անորսալի հմայք, որ գրականությունը առաջին պահին կարողանում է քեզ պահել։ Ինձ համար դա ինչ-որտեղ չափանիշ է։ Օրինակ, պիեսները այս 16 տարիների ընթացքում, որ տպագրում եմ դրամատուրգիա հանդեսը, չգիտեմ, երևի 6-700 պիես մենակ մեր ժամանակակից հայ գրողների եմ կարդացել։ Հավատացեք, լինում է, որ մի քանի դիալոգներ, և ես արդեն գիտեմ, ստացվել է պիեսը, թե չէ։ Մնացած իհարկե գալիս է հետագա ընթերցման, իսկ որն է ամենակարևորը, գրականությունը բանաձևելը դժվար է, բայց մի բան շատ, դու պիտի մասնակից դառնաս այն ամենին, ինչպես օրինակ կտավը, լինում է, չէ, կտավին նայում ես, անցնում ես, կտավ էլ կա, որ հանկարծ սկսում է քեզ հետ աշխատել, այդ նույն աշխատելու պրոցեսը պիտի լինի գրականության մեջ։ Իսկ հիշում եք ինչից սկսվեց ձեր գրելու գործընթացը, երբ հասկացեք, որ կարող եք և պետք է գրեք։ Սա երևի միակ դեպքն է, երբ կարող եմ նույն ճշգրիտ ասել, թե մոտավորապես ամիսը չէ, բայց տարին հաստատ, 13 տարեկան էի, բնական է առաջին անգամ պիտի սիրարվեի, որտեվ եթե չսիրարվեի, անբնական կներ։ Եվ ծնվեց առաջին բանաստեղծությունս։ Հիմա իհարկե, որ նայում եմ, այնքան միամիտ, բայց այնքան անկեղծ, և գիտեք, տարիներ հետո, երբ երևի մի 40 տարի անցել էր, և գրեցի Լիլիթ պիեսը, այնտեղ, երբ Ադամը առաջին թոթովանքներն է անում, սիրո խոստովանություն է ուզում փնտրել, ես այդ բանաստեղծությունս բերեցի և տվեցի Ադամին։ Այնպես որ 12 տարեկանում, բայց իհարկե, որպեսզի ինքս ինձ խոստովանեի, որ ես, իդեպ գիտեք, մինչև հիմա վախենում եմ ասել գրող եմ, դրա համար հեշտ ասում եմ դրամատուրգ, երբեմն նույնիսկ կատակում եմ, որ ասում եմ պիես եմ գրում, որ ասեն դրամատուրգ, չասեն դրամատուրգ ուհի, որտեվ այդ ուհիների դեմ էլ շատ ահավոր կռիվ ունեմ, երկար ժամանակ պահանջվեց, նույնիսկ պետական գրական մրցանակը ստանալուց հետո Հրանտ Մաթևոսյանի նախագահությամբ էր այդ հանձնաժողովը, առաջին անգամ ես ինձ լուրջ վերաբերեցի, գուցե դա էր, իսկ մինչ այդ ես գիտեի, որ չնայած դրանց հետո էլ կասկածներ, մինչև հիմա էլ կասկածներ կան, բայց բաներ են պետք, որ քեզ վստահեն, այսինքն առաջին այն թոթովանքից մինչև այդ Հրանտ Մաթևոսյանի նաև խոսքը, ին երկար մի կյանք էր։
Իսկ այժմ ինչն է ձեզ ստիպում գրիչը վերցնել ձեռքը? Գուցե տխրություն, ուրախություն, բողոք կամ մեկ ուրիշ հոգեվիճակ? Այս վերջերս խոսում էինք եւ իմ գրչենկերներից Սամվել Կոսյանը ասաց, Կարնեն արդեն այդ բառը պիտի նախադասությունը պիտի ասեմ, սաբակուսի ելը, այսինքն նույնիսկ ինձ կարող եմ պատվիրել եւ ես եւ ռեժիսորի հետ նկատի ունեմ, կինո ռեժիսորի եւ թատրոնի ռեժիսորի պատվերը, իր ուզած պիեսը, իրենց ուզած սցենարը գրել, դա ինչ որտեղ տարիների ընթացքում արհեստի լավ իմաստով վերածված ունակությունն է, բայց կա մի բան, որ երևի եւ արհեստից է տարբերում եւ ինձ տարբերում է իմ սովորական կյանքից, լինում է մի պա, երբ գալիս է այն թեման, որ իմն է, ու ես հասկանում եմ, որ այդ մասին ես պիտի գրեմ անպայման, եթե չգրեմ, չէ, դա անհնար է։ Տիկին Խոդիկյան, գրականության մեջ կան հավերժական թեմաներ, որոնց վրա կառուցվում է գրական ստեղծագործությունը, բնականաբար ամենազորեղ թեման սերն է իր ամենատարբեր դրսևորումներով, մարդկային ինչ գծերի վրա եք կառուցում ձեր պիեսները։ Բնականաբար, գիտեք, սիրելու տաղանդը, որ ես չեմ քարոզում, ես չեմ այսպես բերում առաջին պլան, ինչպես ասում են, բայց իմ բոլոր գործերում այն մարդուն, ում տրված է սիրել, ինքը պետք է կարողանա այդ սերը պահել, պահպանել, նույնիսկ հրաժարվելուց հետո, կորցնելուց հետո արժանապատիվ մնալ։ Ինձ համար շատ կարևոր է այդ սերը գնահատելու, ես դրան տաղանդ եմ ասում, պակաս տաղանդ, չհավատացեք։ Ցանկացած գրական ստեղծագործություն, լինի դա պիես, թե պատմված, կարտացոլում է հեղինակի վերաբերմունքը կյանքին, մարդկային փոխհարաբերություններին, արժեքներին։ Ովքեր են ձեր հերոսները? Բնականաբար իմ ժամանակակիցները, որովհետև ես չեմ ճանաչում, ասենք, այն Դարտանյանին, որը գրականություն է բերել Դյուման, բայց երբ գրում եմ պոստմոդեռնիստական պիես Դարտանյանի մասին, ես նկատում եմ իմ ժամանակակցին, նրա վերաբերմունքը կանանց եւ այդ ամենին, նույնը Պենելոպեն, նույնը անգամ Ֆրիդա Կալոյի մասին գրելով, լավ իմանալով նրան եւ նրա կյանքը բերելով իմ դրամատուրգիական տարածք, ես նաեւ նկատի ունեմ իմ ճանաչած այսօրվա բնականաբար հայուհի արվեստագետ կնոջը։ Դուք սկսել եք ուսուցչուհու մանկավարժի աշխատանքից, տարիներ հետո աշխատել եք մշակույթի նախարարությունում որպես մշակույթի և երիտասարդության հարցերով փոխնախարար, ձեր դիտարկումներով ինչպիսին է այժմյան երիտասարդությունը։ Հիմա էլ ես դասավանդում եմ և Թատերական ինստիտուտում ռեժիսորի աշխատանքը դրամատուրգի հետ, և համալսարանում, այնտեղ հեռուստատեսային սցենարական աշխատանք, բնականաբար փառք Աստծո այդ աշխատանքները ինձ կապում են մեր այսօրվա հենց այն սերնդին, որը վաղը արդեն վաղն է, չէ, հենց աչքս թեքեցի, իրեն գալու են փոխարինելու մեզ, և պիտի ասեմ, որ չեմ ուզում կրկնված լինել, բայց մենք իսկապես լավ երիտասարդներ ունենք։ Ես օրինակ մտնում եմ այս կուրսը Թատերականում, Հրաչիկ Ղազարյանի կուրսն է, հավատացեք, ինձ համար տոնական օր է 5-7 օրը, որովհետև ես գնում եմ, ինչքան ինքս եմ, այսպես ասեմ, հա, տալիս, ես գիտեմ, որ նրանցից վերցնելու բաներ ունեմ, հրաշալի երեխեք են, աչքերին նայում եմ, սիրտս լիանում։ Իսկ ինչն է ձեր մեջ բողոք առաջացնում այժմյան սոցիալական իրականության մեջ, որովհետև արվեստի մարդիկ ավելի զգայուն են և սուր են զգում ցանկացած անարդարություն, սոցիալական դրամատրություն։ Աներկբայորեն մի բան, անտարբերությունը, ես տանել չեմ կարող անտարբեր մարդուն, նույնիսկ այն դեպքում, երբ արվեստագետ ասում է, որ ինքը իր փոսկրյա այդ աշտարակում փակված 7-րդ երկնքում Պարմասի, չգիտեմ, աստվածների հետ է խոսում ու բերում է այնտեղից իր ստեղծագործությունը աստվածային մեզ, դա չի նրան արդարացնում այսօրվա իր աչքի առաջ կամ քթի տակ կատարվող այն ամենին անտարբեր կամ ցույց տալ անտարբերություն, որովհետև գիտեք, երբեմն, չէ, նրանք շատ լավ էլ տեսնում են, արվեստագետ մարդու աչքից ոչինչ չի վրիկում, բայց պարզապես դա տեսակ է, որ ինքը հարմարվում է
Եվ ասում է, դե ես անգամ էլ լրեմ գուցե ինչ-որ, չէ, այ այդ անտարբերությունն է, որ ես ոչ կարող եմ հասկանալ, ոչ կարող եմ ներել։ Բացի հասարակական գործիչ եւ դրամատուրգ լինելը, դուք նաեւ հմայիչ կին եք, ով կարծում եմ զերծ չէ բոլոր կանանց հասու խնդիրներից։ Ավելի քան։ Ինչն է պակասում մեր կանանց այսօր։ Գիտեք ինչ, կա մի վիճակ, ասում եմ, երբ դու զգում ես քեզ կին։ Կանայք կան, որ եթե անգամ, այսպես ասած, քարը գլխին ընկնի, իրենք իրենց չափի մեջ իրենց այդ կանացի ստանդարտը պահում են։ Բայց կին էլ կա, որ պատճառ է փնտրում։ Այսօր մեկը թարս նայեց, այսօր ծորակը կաթում է, այսօր երեխաս նկատողություն ստացավ, ուրեմն ես ինձ կարող եմ բարձի թողի անել։ Այս վիճակը չպետք է լինի, բայց ես նաև հասկանում եմ, որ երբ կինը սոցիալական խնդրի առաջ մտածում է վաղը, այն 1000 դրամ ինչպես է իր բալիկին տալու, որ դպրոց տանի, որ բյուջեն չճակի, ես այդ կնոջից ինչպես պահանջեմ այդ կանացի հոգեվիճակը։ Միայն մի բան կասեմ, այսօր մեր 7000 աղջիկների մոտ ես մի քիչ չափազանցված եմ տեսնում այդ համահարթեցման գլամուրային տեսակը։ Սիրելի աղջիկներ, հավատացեք, երիտասարդությունից եւ բնականությունից լավ բան։ Եվ վերջին հարցը Ստիկին Խոտիկյան, որքանով ես դիտարկել եմ, կանայք ավելի շատ են մտորում ոչ նյութական, արժեքային երևույթների մասին, սեր, երջանկություն, ներդաշնակություն։ Ինչ բաղադրիչներով են կառուցվում այս հասկացությունները ըստ ձեզ։ Նախ ասեմ, կանանց այդ առավելությունը տրված է հատկապես այն առումով, որ նրանց կողքին եթե կա իրենց ուժեղ կեսը, իրենք միջև մտածում են բարձր թեմաներից, ամուսինը կամ նրա ընկերը պետք է մտածի, թե այս գեղեցկությունը, այս հրաշքը ինչպես պահի։ Դրա համար երբեմն մեզ թույլ ենք տալիս իսկապես ավելի այդ արժեքներով, իսկ տղամարդկանց դնում ենք պրագմատիզմի հողի վրա, եւ դրա համար պիտի երբեմն գնահատենք այդ պրագմատիզմը, ասելով, որ նա մեզ չի հասկանում այս պահին մեր զգացմունքներին, կարծես թե անհաղորդ, դու այդ պահին չգիտեմ ինչ ես անում, բայց ինքը այդ պահին լուրջ հաշվարկներ է անում, թե վաղը կամ ամառը քեզ հետ ուր պիտի գնա կամ ինչ պիտի անի։ Այև այս զգացողությունը լինի, հասկանանք այս նրբությունը։ Ինձ թվում է տղամարդիկ այդ պահին գուցե ավելի զգացմունքային դառնան։ Շնորհակալ եմ անչափ հետաքրքիր զրույցի համար։ Ցավոք, ժամանակի սղության պատճառով ստիպված եմ ավարտել մեր զրույցը։ Ձեզ մաղթում եմ բազում հաջողություններ, նորանոր պիեսներ եւ պիեսների բեմականացում իհարկե։ Շնորհակալություն։ Ըստ Ալեքսանդր Դյումայի, տները մարդկանց նման ունեն իրենց դեմքն ու հոգին, որտեղ արտացոլվում է նրանց ներքին էությունը։ Ջերմ պահենք մեր տներն ու մեր հոգիները։ Կհանդիպենք հաջորդ շաբաթ առայժմ։